Acarabeti hem spinnera med narkelen. Acarabet keteyem. Mişt statsi ravelin. Orem yezes norit. Du çelesetsin inç asetsiyes. Hartsa khortanum aysorel chi dervelu yeghbayt. Hartsa du karak naik herustatsov vor vaghe yes nuypes gnaluem. Ayspes hima asenk te menk ashkhatum enk. Hart chka. Yete asenk te vaghe. Minsor hima bolore yete asenk tsemen chen artadrum. Ինչտիկան կանգնելու են եւ գալու ասենք թե կլինկերա գալու, չէ՞ դուք ցեմենտի գործած։ Հիմա եթե կլինկերի վրա 90% փոխ ծախսում են, թե ոչ։ Լավ, ստեղով ցեմ զավոդից գիտի, ցեմենտի վրա կլինկերը այսքան գումար են ծախսում։ 90%-անոց կլինկերը ցեմենտ, հա։ Առանց խթելու ասեք։ Հիմա քուրիկ ջան, ձեր հարցին պատասխանեմ։ Քանի որ ես ձեր հետ ես ձեր հարցին պատասխանեմ։ Շատ տեղին մասնագիտորեն դա ասում ես, հանձնաժողովում քո մակարդակին գիտակցության հանձնաժողով մասնագետ մարդ չկա։ Ուրեմն մեր ցեմենտը, որ ամենավորակյալն է, եւ ասենք ճանապարհների համար, որ խոսակցություն ա եղել, ուղարկել են Անգլիայել, Ֆրանսիայել, ստուգել են, ամենալավն է։ Եվ այսօր էլ հիմնական թույլտվություն չեն տալիս, որ պարսկական ցեմենտով այդ բաները, գալոնաները պարսկական ցեմենտով արտադրեն, դա բացառված է, թույլ չեն տալիս։ Իմ ասածը նայա, իմ վրդոմունքը, որ ես ասեցի, սենց օրենք են ընդունել, ասի ուրեմն ես չեմ խառնվելու, եթե իրանք կարան տենց բան անեն, ասեմ, որ 400,000 ընտանիք էլ թող չաշխատի, ես ոչ չեմ ասում, հերուստացում դուք եք նայ, ես չեմ, ես իմ պատգամավորներն էլ չեմ ասել խնդիրը որն է, թեկուզ բոլորը տարածում էին, սա հատուկ Ծառուկյանի համար են անում, որ ասենք թե տուրք են դնում, Ծառուկյանը Ծառուկյանի համար խեն անում, այս ցավը տանեմ, Ծառուկյանին ավելի ձեռնատու էր 100,000 տոննա, միլիոն ու կես տար ցեմենտ բերել, քան թե 5 միլիոն ծախսի, որ 100,000 տոննա ցեմենտ ստանա։ Մարդիկ պետք է այսօր կան, խոսում են, տարածում են, իսկ մեր ժողովուրդը միամիտ ու պարզ, որած ես էլ եթե այսօր եկել եմ ցանկացած հարց, ես պատրաստ եմ պատասխանելու։ Ես թույլ չեմ տա, ժողովուրդ ջան, ես ձեր կողքին եղել եմ, կամ կմնամ։ ես նոյց եմ ասում, բացի սեփականատերը, ոչ թե փողով ուրախացող, այլ լիարժեք արող, ծախսող, ես իմ հոգու առաջ, խղճի առաջ, աստծու առաջ ճիշտ եմ, գիշերը հանգիստ եմ քնում։ ես թույլ չեմ տա, ես հասկանում եմ ձեր վիճակը, առավոտվանից դրանից դեմը 100-500 մարդ է կանգնած, մեկին տնից են անում, մեկին չգիտեմ, ես խնդիր ունի, ես խնդիր, առողջության խնդիր, չգիտեմ ինչ հարցեր, ես նայելով այդ մարդկանց դեմքին ժպիտ չկա, չկա, չի կարա լինի, մինչև մարդ իր խնդիրները չլուծի, չապահովի իր ընտանիքի հարցերը, երեխայի խնդիրը ժպիտ չի կարող լինել։ Այսօր հարցը դրված է, հիմա այսօր էլի հարց հետաձգեցին, ես հավաքել եմ բոլոր պատգամավորներին, քննարկել ենք, ասել ենք, որ հանձնաժողովը օրենք կանթուն է, հանձնաժողովը գոնե ցեմենտի գործարանից որևիցե մեկին չի լավիրը, որ գոնե բացատրի, ասի այս ցավը տանեմ, սենց օրենք են կտոնում, ո՞նց կլնի։ Դե համար ասեմ, այդ օրենքը ու իմ հիմնական բարկությունը, որ ասում եմ, թող 400,000 ընտանիք էլ չաշխատի, ասում եմ, եթե իրանց վեճը չի, ներեգություն, դուք հերուստացում նայել եք, ես ասեցի ուրեմն ես չեմ խառնվելու, ասի թող կառավարման եմ, ազե գնացեք, հետո որ ասի նամակ են գրել, մի հատ նամակ եկի, ասի լավ, անպայման կգնամ, հետո տեսա ես ինչ որ շուխուրները Facebook-ով, դե Ծառուկյանը քեզ ասեմ թշնամի չունի, նախանձողներ ունի, բայց ասենք թե գրելով, ասելով, ասի զանգել եմ, ասել եմ ժողովուրդ ջան, ես ձեզ խոսք եմ տալի, իրոք 3-7 երկրից այս երկորա իմ մոտ հյուրեր են, տարբեր երկրներից, որ ուզում ենք այս խառը ժամանակ համախմբվել, միասնական, միավորվել, ընդհանուր գործունեություն ծավալել, որ կարողանանք լիարժեք այս տնտեսական ճգնաժամի ժամանակ դիմակայել։ Ասա եղբայր։